Այսինքն, եթե թշնամին գալիս նստում է քո տանը, այդպիսի խաղաղությունը պետք է մարդկանց։ Իսկ ով բերեց այդ ռուս խաղաղապահներին։ Ով բերեց։ Պարզապես Արտուր Վանեցյանը որոշեց քաղաքականությունից դուրս գալ։ Սահմանադրական դատարան դիմելը դա է ընտրական process։ Մենք գիտենք ինչ է այդ ընտրական process։ Մենք տեսել ենք, իշխանությունը չի կարողանում, ընդդիմությունը չի կարողանում։ Ջերմով է լուծում հարցը։ Դրսից։